շատ լավ գիտակցելով մեր ազգի ոգեղեն ուժը, բայց այն ամենայնի պիտի ասենք, որ աննախադեպ է այն խանդավառությունը, որ կա ժողովրդի մեջ, և այս տեսանկյունից էլ նման չէ առաջի արցախյան պատերազմին, և շատ-շատ դրականորեն տարբերվում է։ Երկրորդը այն, որ այն ժամանակ այնպիսի մտնոլորտ կար և այնպիսի որոշ հատվածի մոտ ժողովրդի, որ սկսեց ուղղակի արտագաղթը, հիմա հակառակ ներգաղթ ենք նկատում, այսինքն պատրաստակամությունը սեփական հայրենիքի ճակատագրին տեր կանելու և ճակատագրի ինչ-որ մի հատված իր ուսերին տանելու վճռականությունը, այն ինչ որ տեղի ունեցավ, տեղ ունեցավ տղերքի ոգու շնորհիվ, գաղափարի շնորհիվ, նաև մարտավարական, ռազմավարական հմտության շնորհիվ, բայց ոչ սպառազինության։ Եվ իհարկե նրանց լավագույն սպառազինությամբ տգետ մասնագետների և անպատրաստ լինելու, այսինքն տեխնիկայի, զինամթերքի և այլ տեսանկյունից նրանք ավելի քան մի քանի անգամ, նկուցե տասնյակ անգամ գերազանցում էին Հայաստանը, բայց հարյուրապատիկ զիջում էին մարդկային ռեսուրսների ոչ թե քանակով, այլ որակով։ Նրանց կրակոցների դիպուկությունը ուղղակի երբեմն ծիծաղի առարկա է դառնում, և հակառակը, երբ որ մեր հովիվը կարողանում է անօթաչու սարքը վնասազերծել, կարծում եմ ամենաուշագրավ դրվագները այս վերջին մի քանի օրվա իրադարձություններից։